սամ բանապա ուժերի հետ միասին, այս կողմից լինելու են հայկական սամանապա ուժեր, որոնք այդպիսի բան է ուգտագործած, միասնական իրականացնելու են սահմանի պահպանում է թե ինչ է։ Ինձ համար դա մեծ խարդավանք է, ես որպես մեծ խարդավանք եմ դա համարում, որևէտև դա գրանցե այդ աղումով, որ շատ ողջունելի է, որ Հայաստանն ու Ադրբեջանը վերջապես սահմանը հստակեցնեն, լավ հյուսիսը, որ ավարտվի, անցնելու են արևելքին, և այդ ժամանակ իլի Հայաստանը լինելու է պատասխանողի դերում, որտև այստեղ էլ է պատասխանողի դերում, Ադրբեջանը բերեց է, տեղ դրեց իր սահմանապահուժերը, հիմա սպիտակներով, ինչպես ասում են, խաղաց, հիմա մենք ի պատասխան ևս ասում ենք, մենք էլ պատրաստ ենք այդտեղ սահմանապահուժեր դնել, հասկացանք, հիմա սահմանը Հայաստանի ու Ադրբեջանի միջև ո՞րն է արևելքով։ Այդ խնդիրը ես կարծում եմ հենց դա է իսկական խարդավանքը կամ նպատակը այդպիսի մի քանի քայլանոց այդ գործընթացներին։ Այստեղ է պետք սպասել, թե ինչ պետք է արվի, և մանավան, որ ինձ համար ավելի քան անհասկանալի ձևով էլի այսպես կոչված հասարակական որոշ նախաձեռնություններ կան, որոնք էլի խոսում են հիմնականում մոռացության տալ ամեն ինչը, ահա ձեր ասած այդ 30 տարվա առաջվա բանն է, բոլորը մոռացության տալ և անցնել այսպես խաղաղ ինչ-որ գործընթացների և այլն։ Խաղաղությունը միայն կարծում եմ աննորմալը չի ուժում, բայց բոլորը գիտեն, որ քաղաքականության մեջ ինչ է նշանակում խաղաղության համար պայքարել, դա բոլորովին այլ բան է, ու մենք պետք է հստակեցնենք, արդյոք դրանով հասարակական այդ խմբերը հրաժարվում են 2016 թվականի եղած դեպքերի, չեն խոսում 30 տարվա, այն ինչ որ այդպես էլ Ադրբեջանը չհամաձայնվեց Վենա և Սանկտ Պետերբուրգ, և մենք ինքներս ենք փակում այդ էջը, և սկսում ենք զրոյից, կարծես թե չի եղել բանը, և կարծես թե երկու գլխատված զինվորների ընտանիքները չեն գտնվում խորը վշտի մեջ, որ մինչ այսօր բարբարոսական ձևով չի վերադարձվում անգամ այդ գլուխները կուղարկվի։